Իրենիկ Հողմերն ուզում են ճրագդ մարել, Արյանը տափին կեռ լուսնի սուլ է, Գահավիժում է արցունքդ քարե, Աշխարհը լուռ է, աշխարհը խուլ է, Խլեցին վերջին մյուրոն մասունքդ, Արդարության են թաղում ծանր է, Օրդ է եղերերք եղծում են խունկդ, Աշխարհը լուռ է, աշխարհը համր է, Ստված սուրբ գրքում մխանք ես անհույս, 30 արծաթ Հուդայի համբույր է, Զոհերդ են բերում անմահության լույս, Աշխարհը լուռ է, աշխարհը կույր է։ Երկիր իմ նշխար, մայր իմ մինուճար, Երկնքիդ հողիդ դաշնագիր չեղա, Եվ Քրիստոնե հավատիդ անճար, Մի լուսո տաճար զինակիր չեղա, Եղերածառիդ չեղա ոստ ցողուն, Եվ լայնալճիդ շառաչը չեղա, Եվ արքաներիդ ծիրանին ծովուն, Խաչ պատերազմիդ ու խաչը չեղա, Եվ ոսկին չեղա մեսրոպյան բարիդ, Թափար ջրերիդ հայկյան հուն չեղա, Սրբազան շունչը չեղա բուրվարիդ, Տանիքիդ զարդա կամար սյուն չեղա, Եվ տաղարանը չեղա ակնայգիդ, Լուսո աղբյուրը չտարա ածուտ, Եվ խազը չեղա սուրբ պատարագիդ, Էլ ինչ երեսով գնամ աստծուտ։ Ախ չտեսնեի այ գտարնաքամ, Երկինքդ մոխրե ուսերիդ փլված, Այս սև հողմերը գլխիդ չարակամ, Ճակատագիրդ կրակով գրված, Եվ չլսեի Աստծու թառաչը, Ողջ փրաբորբոք կորսված հողիդ, Եվ եղերական ջրերիդ կանչը, Եվ ձայն նաղեկես եղեգան փողիդ, Չտեսնեի քո վիրավոր և բորբ, Սրբատներիդ լույսերը լացող, Փշե պսակով Հիսուսիդ դեռ որբ, Նահատակներիդ աչքերը հայցող, Չլսեի սուրբ մորենուց նշխար, Բանը քո մեծած, որ լույս պիտ հորդեր, Տնաքանդ խաղերն անառակ ու չար, Քո որդվոց փառքի և ոսկու ճորտեր, Մի՞թե միֆեիր դու ոսկեցնոր, Փակեմ կոպերդ շուրթերով շաղոտ, Համբյուրեմ աչդ արշալույսդ նոր, Որ այգեր շաղտա բառերիս աղոտ, Բավ է, թևեր տուր իմ խոյանքներին, Ելիր այրախաչ և զոր արևմաղ, Լուսաստղի նման խորհրդով վերին, Բացեմ ծովիդ ծով, քեզ ննջեմ խաղաղ։ Նրանք այնտեղ են, Արցախյան զոհերի սուրբ հիշատակին, Մի փնտրեք նրանց իրենց բաց վերքում, Դիերում հրկես պաղ ձյուների տակ, Նրանք այնտեղ են հայոց երկնքում, Հանցմանուկ Աստված լուսեղ հրեշտակ, Չէ մի փնտրեք դիերում փերդ, Անդ լինելության ջահեր են վառում, Նրանց շուրթերով շաղոտ ու երկթերթ, Հին աստվածներս են արթուն բարբառում, Այնտեղ են, խոփով իրենց բիբերի, Անհմաների պերճ արոտն են հերկում, Բագինի շեմն են հին աստվածների, Իրենց սուրբ արյան կրակով ներկում, Շիկնում են ծիծխուն երկինքն ու Աստված, Նրանց բոց սիրուց մխանքից խոսքի, Գինի են հեղում հացին ապրողած, Սուրբ մնացորդած թասերում ոսկի, Սպասեք կգան, զոր չքնաղագեղ, Խաչ պատերազմով կեցակու բոցով, Կգան վրեժի ցասումով ահեղ, Կվառեն սրտերն իրենց ծովից ծով։
Ջավախք Համբյուրաչափ սրբատուն դռների դեմ երկնքի դու ափ աշխար ուրարտու դու նիշ նշխար մեծ հայքի գինի գողթան գավաթի Սուրբ նարեկա նախշ ու թերթ դու թրի շեղ բծուր դավթի ավարայրի լույսի փերթ դու կիսված սիրտ կիզված բախտ դու ճակատիս անշեջ գիր երբ պիտ հառնես այրահախտ արեգակիդ մեջ կարմիր Գնամ ծեր Աստված աբուլիս գնամ գլխիս թյուն մոխիր թևերիս վրա ծունկի գամ օրհնեմ վերջինն իմանամ համբուրեմ լուսապսակը նրա Գնամ փարվանա իմ լճին գնամ ջրահարսներից մուրամ ճերմակ սեր Իմ խաչը տանեմ հոգիս լվանամ ջինջ արցունքներով արքայադստեր Գնամ շնչական երկնքիս գնամ ուսերիս ընկնեն խնձորներ երեք հին հեքիաթիս մեջ քնեմ ու մնամ իմ սրտից ծիլ տա մի բոցե եղեք Վերհուշ Աղոթում էր մայրս ծեր թոնդրում անթեղն էր շնչում կրակի մեջ ծուխնի վեր տիրոջ որդին էր շրջում Աղոթում էր լույսնի տես սրտում կարմիր ու սևեր եւ հեքիաթի հավքի պես առնում էինք մենք թևեր Աղոթում էր ծոմբերան սերմն էր ծլում ակոսում Հոյ լեզվի տակ ոսկեբան լուսախբյուրն էր սաղմոսում Աղոթում էր ծնդրադիր երկինքն էր շնչեղ խոր Աչքերն էին կաթում հիր պսակին սուրբ տիրամոր Սարսում էին լուսացյուկ մեր բաց երթին չարք ստվեր Ինչ իմանար մայրս սուրբ տիրամայրը ինքն էր մեր Առավոտ լուսո, բեր լույս արթնություն, լույս նվագածու արթնություն ցնծուն, ողջ մերյալներից բեր սուրբ հարություն, մերյալ ողջերիս տար Տեր Աստծուն, ողջ մերյալներից կույր աչքերը բաց, սուրբ երրորդության ավազանը տար, մերյալ ողջերիս տուր շունչը տորնած, Նրանց հասցրու իմ ձայնը սատար Ճանապարհ ցուցիր դու հասնեն Աստծուն Առավոտ լուսո բեր լույս արթնություն Լույս նվագածու արթնություն ցնծուն Փորձ դուր եւ ոչ թե անverջ փորձություն Առավոտ լուսո բաց շնչամատյան Նախագիրդ եմ ես ոսկեղենիկ Երագույն ծաղկիր իմ արարատյան սուրբ սարը հառնի հույժ ոգեղենիկ Ուխտավորի պես ծնկիր դուռը բաց անտ աստվածներ կան խաչյալ բյուրախոց հրաբուխներ կան դարեր կուտակված աղի արցունքներ ջրեղեղներ հոց Բաց դուռը երկնից ճոր ճգնյալի պես աստղերն են մխում զոհերիս ամեն Հուր հոգիք լիզեր, ինչպես հարալես, ողորմյա երկիրս, ամեն Նորից սիրո գինով Չիմացանք ինչ եղավ, ինչպես Ջուրը ցոլքդ բերեց ցոլած Աչքս ծաղկած հոյ կոչեց քեզ ծովածաղիկ սրտիս ծլած Սեր բերեց մեզ ոսկե ծղին Ժպտացիր ինձ, ժպտացի քեզ Մեկ էլ երկնից իջանք հողին Դու քեզ պես էիր, իսկ ես ինձ պես Ես գնացի իզնից ելած Քեզնից ելած դու գնացիր Նոր սեր գտավ սիրտս սելավ Գտար նոր սեր
ծաղիկ լացիր, չիմացանք ինչ եղավ, ինչպես, նոր սերերի աչքերում խոր, որոնեցիր դու ինձ, ես քեզ, ցնդեց կյանքը ոսկե ցնոր։ Գնամ, գտնեմ լույսը նախածակի, աներջանամ, մեղեդյանամ, հոգիներում աստղի ծաղկի, աստվածները հին հեթանոս, սեր անձրևեն հոգուս պատիրք, պտխավորվեն ուսերս գոս, ծարավ ունեմ անապատի, շուրթերս հպեմ երկնաստինքին, ծծեմ կաթը և մարդանամ, լույս բխեմ մեջ երկունքի, աննյութանամ, հոգիանամ, ավազանում նախալույսի, ախ մաքրվեմ աստվածանամ, ճերմակ շապկով Քրիստոսի, անմահանամ, անմահանամ։ Երկրային կյանք, որտեղ ապրեցի, սերս խորն էր, քան երկինքները հոր, արցունքս ծանր էր, քան թե երկիրը, ինչ կրակներով ներկեցի բոսոր, ցավ երկունքներս ճակատիս գիրը, և ուր գնացի, տաղ ու աղոթքս ուր տարա շուրթ, նախանիշ ճամփաս նեղ էր ոտքերիս, Օվկիանների ինչ հառաչներով լուրջ խաբեցի երազներիս, երբներիս, արդ որտեղ մեռնեմ, թախիծս խորն է, քան գիշերն անաստղ, մեռյալի սիրտն է փրփրում անպարփակ, հարության լույսը ինչու է անհաս, մահից էլ մեծ է, ցավս անհատակ։ Սերս վայրի փակ կակաչ, իր հեթանոս հրով էր, բացվեց կարմիր ու կանաչ, իր երեսի ջրով էր, ինձ փակեց իր թերթերում, սուրբ բույսերի ծոցով էր, աստվածներ կային եթերում, սիրտը ալ սև խոցով էր, սերս վայրի փակ կակաչ, իր հեթանոս հրով էր, ես ճորտն է իր այրախաչ, վերջին աստծո գրով էր, անձրևի տակ ճերմակ շորով, շանթի բոցում լուսերես, ծիածանը հագին շաղոտ, մի աղջիկ եմ հիշում ես, ծոցում երկու երգող տատրակ, վազեց արևծագն ի ներս, աղջիկ էր թե ճերմակ պատրանք, տարավ սիրտս լույսնի տես, խաղ կանչեցի նա չեկավ հետ, սեր աստղիկն էր աստղալույս, ես այդ արտու դարձա պոետ, շուրթիս սրինք ծաղկահյուս։ Իմ աշխարը եդեմ էր բաց, ես ներս մտա շապկով ծագի, անազնական խնդում էր լաց, աչքերի մեջ ծովածաղկի, սերն էր տերը պսակակիր, և հավատն էր լույս հարալես, շուրթիս սրինք ճակատիս գիր, հոյ վազեցի այգնի ներս, նշանդրեք էր շեք շանթի, վայրի վարդի երեսի ջուր, տուն էին զուգում բարեգութի, երկնագնա հոգիներն հուր, դաշն էին իրար երկին և հող, մեղքն անմեղ էր, խիղճն ուներ խիղճ, ցողը խոտին ծաղկին իշնող, հրեշտակած արցունքն էր ջինջ, ջուրն էր բերում մարմինը հաց, որդու արյունը սուրբ գինի, իմ աշխարը եդեմ էր բաց, եղև, ավաղ, էլ չի լինի։ Լուսահոգի ծնողներ, որբ մնացի ձեզնից ետ, էլ չգտա խնկող սեր, հին ճրագիս մի սուրբ ձետ,
ձայն տվեք գամ լույսնի ներս, աստ սրտերն են իմ դեմ փակ, հավատավոր հոբի պես մենակ եմ մոխրից տակ, աստ մրսում է աստղս պախ, էլ չեն հայում խաչ որդուն, թե շնչում է երկնաշախ, տարեք հոգիս երկնատուն։ Երազ եկավ մայրս ծեր, լուսաշապիկ ոսկեբան, ձայնը առավ տունը մեր, լողաց օդում հանց տապան, ցոլած արտը ցորենի, թոնդրում անթեղն առավ շունչ, լույս բխեց մի մորենի, աստվածներ կային նրա շուրջ, արարեցին լույս և հաց, մերոնք առած հարություն, լուսաշխար էր լուսաբաց, ինչու բերիր արթնություն։ Վերջին բաղցանք։ Կես գիշերն է հալվում տակ, մենակյացից շնչից հուր, գար մի լուսե հրեշտակ, լիներ ինձ սեր, լիներ քույր, սրբեր մութը բիբերիս, մեղքս ցավս իմանար, մարխ մոխիրը թևերիս արցունքներով լվանար, կորուստներս սգար լուր, հոգուս շաղ տար արևներ, հետո արտում ոսկե հուր, հոգիս առներ, տաներ վեր։ Ձմեր իմ թափար աստղերի ծոցում, հիր լուսնամութին, երազները տես ասեղնագործում իմ լուսամուտին, շարականում են շուրթերդ երկթերթ, բանը տես ոգում, որքան կրակ կա աստղերու եթեր քո ճերմակ հոգում, երգդ վերջ չունի, հեռացումդ լաց նվագ է հրկես, եկ տունս քնիր թարթիշներից թաց, ես դու եմ, դու ես։ Իմ երգեր, մանուկներ իմ անբախտ, ծնյալ իմ արյունից ծեկծեքուն, պառնասում աշուն է մուսած գաղթ, սրտերում ծաղկաթափ աստեղ ձյուն, ծառերի շուրթերից երկնչող, թափվում են բաժանման բոլք բարեր, հոգուս մեջ սուրբ սրբեր կան շնչող, անցյալս թեժ խարույկ է վառել, ստում են արդ աստված լույս նշխար, իզնից ետ կմնաք որ պանտուն, երգեր իմ ախ արեք ապաշխար, չէ կգա ալ կանաչ մի գարուն։ Խարյագներ, նյութաշխարի մար շնչից վեր ապրեցի, կյանքի վրա հանց ոգի սեր ապրեցի, կրակներս բաժանեցի ամենքին, տիրոջ մեջ հանց մարդաստված տեր ապրեցի, դու անհատնում հայտնի անհաս տիրակալ, ամեն գոյում շնչում ես կաս տիրակալ, կատարյալիդ լուսակերտում զկեցա, ամենարար շունչդ վրաս տիրակալ, խունկ ու մոմդ դու վառեցիր անցկացար, սուրբ խորանում բուլվարեցիր անցկացար, աղոթքդ ով լսեց օր չեր ժամերգի, աստծուտ հետ բարբարեցիր անցկացար, մուսած գաղթ է, դատարկ պառնաս ուր տանեմ, սուրբ ոգին է նյութից անմաս ուր տանեմ, վարդ սոխակի ճերմակ մոխիր է կրծքիս, ուր է աստված երկնով անհաս ուր տանեմ, հոգի հոգետուն լիներ, մահը աչքիս քուն լիներ, արթնության լույս սեր աստված, հոգու հարություն լիներ։
Հողից երկնից ձայն եմ առնում Աստվածին, ողջերն ինչ են լուր բարբառում Աստվածին, սպանում է անհայտդ ինձ բան ասա, ինչու են հար մխում վարվում Աստվածին, ում կավից է գավաթդ խաս, կար չկար, քո աչքից էլ կթրցեն թաս, կար չկար, խայամի պես ասա գինի սեր ու տախ, անցիր խաղաղ ճամփա տանհաս, կար չկար։ Կյանք էր, տոն էր, կարմիր միծես, ուսկից եկան, ուր գնացին, փոփոխեցին պահերը մեզ, տերը չէի իմ գտածի, բան չիմացա կավեր ջուրեր, ինչ որ պատեր ինձ նեղեցին, ախ ավետյաց երկիրն ուր էր, սրբոց դասից ինչ կպեղեցի, ամեն ստում մաս կար ճշտի, ամեն ճշտում կար մի մաս սուտ, սահմանները սևի ճերմակի խառնել է իր տեր բարեգութ, հասու չեղա մեղքերին մեր, չջոկեցի ես թաց ու չոր, խոսեցի ու անցկացա տեր, ջրերի հետ, ջինջ ու պղտոր, ես էլ բան չեմ հիշում լրիվ, կյանք էր, տոն էր, կարմիր միծես, եղածն այս էր, ասեմ գրիվ, թողնեմ գնամ, բարին ընդ ձեզ, ավաղքում, և լեռներն ի վեր գնում է թեթև, մեր գյուղը բոբիկ, դեմը ձյուն ծաղիկ, տես պսակվում է կայծակը պարթև, վայրի վարդի հետ ոսկի հարսանիք, մայրիկ ինչ ասեմ, ինչու է այսպես, ոտքիս տակ մխում ձյունը կապուտակ, մայրիկ ինչ ասեմ, երբ ծիծաղում ես, դաղցի ծաղիկն է ծաղկում լեզվիս տակ, ինչու է զնգում իմ արթու զարդը, երբ որ հուլիսը թամբում է աղձին, ինչպես է ցոլում ցորենի արտը, երբ աղ ես շաղում, որ կարկուտն ասնի, մայրիկ թող քնեմ աչքերիդ մահճում, թող իմ մեջ շրջեն լույսն ու բարին, մայրիկ ինչ ասեմ, ինձ հետ ես կանչում, վաղուց է ծաղկել սիրտս խաչքարին։ Ես ի վերջո մարդ եմ մենակ, շուրջս մարդիկ հեռու ու մոտ, քույր իմ շրջված ջրերի տակ, իմ պատկերը տեսար աղոտ, աշխարհ եկանք շարք թեթև, բայց կգնանք մենակ տխուր, մի հեռանա դեռ ոչ մի ձեռք չի թերթել իմ էջերը լուռ, ախր դու էլ մարդ ես մենակ, շուրջդ մարդիկ հեռու ու մոտ, ես էլ շրջված ջրերի տակ, քո պատկերը տեսա աղոտ, դարու երաշտ սով է ոգու, խեղդվում ենք սերիմ մի քիչ սեր, ախր ով մեզ դրեց խորքուն, ով դատարկեց աչքերը մեր, ընչաքաղց ենք ու անհավատ, համ չկա մեր աղ ու հացում, հաղորդության ծես ու գավաթ, մեր սրբապիղծ ներսն եմ բացում, հետ շրջվենք, մենք մեզ մաքրենք, արտասուքով Աստծո որդու, ու միաբան վեր համբարձվենք, պահենք մեր տունն ու հացն հոգու։